Բարի երեկո, այսօր իմ հյուրը վետո շարժման հիմնադիր Նարեկ Մալյանն է։ Բարի ձեզ, պարոն Մալյան, շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար։ Ձեզ շնորհակալություն։ Պարոն Մալյան, սկսենք օրվա ողբերգական լուրից, ծառայողական պարտականությունները կատարելիս ոստիկան է սպանվել, մեկը ծանր վիճակում է գտնվում։ Դուք ձեր Facebook-յան էջում գրել եք, որ ոստիկանի սպանությունը արդյունք է Սորոսի գրասենյակի կողմից ֆինանսավորվող հակապետական քարոշչության։ Ինչ կապ գոյություն ունի սպանության և ձեր գրացի միջև ստեղության։ Նախ ցավակցություններս ոստիկանի ընտանիքին, հարազատներին և ծառայակից ընկերներին։ Նաև այդ գրառման մեջ նշել եմ, խոստացել եմ, որ այս կրկեսային իրավիճակը շատ երկար կյանք չունի, ես վերահաստատում եմ իմ խոստումը։ Այդ գրառումից մի գրառում այն կողմ, այսինքն հենց հաջորդիս գրառումով ներկայացրել եմ Սորոսամերձ շրջանակներից արդեն իսկ տարածվող համացանցում, ինձ թվում է մի բան այն չէ, այս չակերտավոր հա, այդ արտահայտությունը, որը սկսել է համացանցում տարածվել։ Քանի որ ես երկար տարիներ աշխատել եմ իրավապահ համակարգում ու շատ լավ ծանոթ եմ այդ ձեռագրին, ձեռագիրը հետևյալն է, նման դեպքերում անպայման իրականացվում է ոստիկանության վարկաբեկման պրոցես, այսինքն միշտ զոհերին իրանք Սորոսի գրասենյակին շահառուները փորձում են հանրության աչքերում ներկայացնել որպես մեղավորներ, հակահերոսներ։ Սկզբից առաջի գծով գնում են այն մարդիկ, ովքեր որ իբր միամիտ գրում են այս հարցում ինչ-որ բան այն չէ, հետո արդեն մտնում են սակունցները, մյուս իրավապաշտպանները, այսպես չակերտավոր, ովքեր որ փողի դիմաց իրականացնում են պատվերով իրավապաշտպանություն, ովքեր լուրեն, երբ որ ասենք օրինակ երեխայի են վթարի ենթարկում ու լքում թողում գնում, կամ լուրեն շատ դեպքերում, իսկ խոսում են միայն այն դեպքերում, երբ որ նրանց հրահանգվում է խոսել։ Երկրորդ էշելոնով գալիս են այդ իրավապաշտպանները, այդ իրավապաշտպանների արդեն խոսքերը, գրառումները կամ կարծիքները արդեն սոցցանցերից երրորդ էշելոնը, այսինքն մեդիա ցանցը սորոսական, վերստում է սկսում է տարածել իր ամբողջ այդ շոշափուկներով, և արդեն դրան միանում է ամբողջ սորոսական ցանցը, այսպես կոչված այդ կեղծ բնապահպանները, մարդու իրավունքների պաշտպանությունով զբաղվողները, խաղաղասերները, այսպես միանգամից այսպես ցանցային հարձակում է լինում, զոհին, սպանվածին հայտարարում են որպես հանցագործ, ենիչերի, ինչպես նաև արդեն հնչել է այդ բառը, կոնկրետ ոստիկանության նկատմամբ այդ հակակարոշչությունն է իրականացվում, իսկ մարդասպանի հերոսացման պրոցեսը սկսում ընթանալ ամբողջ ուժերի ներածին չափով, ոնց որ գնացել է օրինակ, հիշում եք ամիսներ առաջ, այդ մասին բարձրաձայնեցի, պսիխոպատ մարդասպան Մայրենոքյանի հերոսացման պրոցեսն է գնացել, որի համար նաև գրանտ էր դուրս գրվել այդ թեմայի շուրջ, դա փաստացի արդեն ապացուցված է, Սորոսի ծրեր, այդ զինված խմբավորումը, որը հարցակվեց ՊՊՑ գնդի վրա, երեք ոստիկան, այո, Սորոսի ծրեր, որտեղ նրանք էպոսի հետ որևէ կապ չունեն, նրանց հավաքագրողը, նրանց ղեկավարը Գարեգին Չուկազյանը, սա փաստ եմ ձեր եթերով հայտարարում, սա փաստ եմ հիմա հրապարակում, Գարեգին Չուկազյանը, ով որ հավաքագրել է այդ ծրերի խումբը, մարդասպան ահաբեկիչների ինքը, Սորոսի գրասենյակի տնօրենների խորհրդի առաջին ղեկավարն է եղել, ի պաշտոն է, բացի այդ Սորոսի գրասենյակից ստացել է բազմաթիվ գրանտեր, թե իր իսկական իր անունով գրանցված ՀԿ-ով, և թե, այսպես ասած, պատստավնոյի ՀԿ-ներով, որի մասին ունենք տեղեկություն։ Մինչև հիմա պարոն Չուկազյանը, որը խոսում է հարինասիրությունից և այլն, թաքցնում է իր 92-94 թվականների ընթացքում իր գործունեությունը, կենսագրության այդ հատվածը թաքցնում է, որ ինձ լավ հայտնի է, ու տեղեկած ժամանակ ես դակա հրապարակել։ Հաստատել էր։ Ինչ էր հաստատել։ Հաստատել էր։ Ոչ, խոսքը դրա մասին չի գնում, խոսքը այն, որ ինքը Սորոսի գրասենյակում զբաղացել է բարձրաստիճան պաշտոն, որ հանդիպել է անձամբ Ջորջ Սորոսին, այո, դա հաստատվել է, բայց ինքը թաքցնում է 92-94 թվականների իր կենսագրության հատվածը,
որը առեսպահը հայտարարակված չի, եթե տեղը գա, ես հետո կհրապարակեմ, թող մարդիկ ունենան, ոչ, այ ես ինֆորմացիան հրապարակում եմ ըստ անհրաժեշտության եւ ճիշտ ժամանակին, ամբողջական ինֆորմացիան ես այն հրապարակել իմաստ չեմ տեսնում, թող պարոն Չուկազյանը հարցում անի, թող հրապարակային ասի, հրապարակեք իմ այդ կենսագրության այդ հատվածը, այդ ժամանակ կհրապարակեմ։ Այսինքն Սասնա ծռերի եւ Սորոսի ծռեր, ես ուղում եմ ձեզ, որովհետեւ դա Սորոսի գրասենյակի կողմից հավաքագրված, Սորոսի ամբողջ մեդիա ցանցի կողմից աջակցություն ստացող, սորոսական ամբողջ այդ իրավապա չակերտավոր իրավապաշտպանական այդ խմբակի կողմից հետևողականորեն հերոսացվող, դա մի հատ այդ խմբավորումներ, որը հիշեցնեմ, երեք ոստիկանի սպանեց, մի քանի մարդու մարմնական վնասվածքներ հասցրեց, վիրավորեց, բանկամատ թալանեց, բժիշկներին պատանդ վերցրեց, եւ մեր հասարակությունում ինչ որ մի բա իրանք հերոսի կարգավիճակ ստացան, բայց իմ կարծիքը ինչպես 3 տարի առաջ չէ, նա իշխանությունը փաստորեն փոխեց նրանց խափանման միջոցը, ինչպես հայտնվեցին ազատության մեջ, եւ ինչու է Նիկոլ Փաշինյանը նրանց ընդունում կառավարությունում։ Գիտեք, ինչ կապ կա Սորոսի եւ այսօրվա իշխանությունների մեջ։ Դրա մասին շատ է խոսվում, դուք էլ եք խոսել, շատերն էլ են խոսել, փաստերով առարկայական կապ են խոսում։ Եկեք վերջի ձեր հարցի վերջից գամ, ես իմ այսպես ասած ԿՊ-յական իմ ընկերներից մեկը հարցեց, ասեց վերջերս, ասեց, որ դու անդադ քննադատում ես եւ այլն եւ այլն, ինչ կապ ունի, ինչի է ինքը ընդունել ծռերին Նիկոլ Փաշինյանը, դա վատ իրադարձություն, որպես չեմ կարող, չենք տեսնում, ասում եմ, հարց եմ տալիս ընդամենը, արդյոք այն իշխանությունը, որը ուժեղ է, իր դիրքերում է, կընդուներ ահաբեկչական խմբավորման պարագլուխներին պաշտոնապես, այսինքն իշխանությունը, իշխանության քաղաքական դիրքերը այնքան թույլ են, որ իշխանությունը աջակցություն է փնտրում նույնիսկ այնպիսի վարկաբեկված կառույցների, այնպիսի վարկաբեկված խմբերի, ահաբեկչական խմբերի խմբավորումների պարագլուխների մոտ, ինչպիսին Սորոսի ծռերն են, այսինքն սա առաջին հերթին խոսում է իշխանության թույլ լինելու մասին, անդրադառնամ սորոսականների առնչությանը, այսօրվա իշխանությանը, ընդհանրապես հեղափոխության պրոցեսներին, հա, ես բազմաթիվ փաստեր եմ ներկայացրել, որ սորոսականները ունեն ազգային ժողովում իրենց խմբակցությունը, այդ նույն խմբակցությունն է, որ այսօր վետո քաղաքական շարժման դեմ սկսելա իրավական օրենսդրական պրոցես, հավաքվել են մարդու իրավունքների հանձնաժողովում 4-5 սորոսականները, որոշել են խոսքի ազատության սահմանափակումներ մտցնել մեր երկրում, ասենք ծիծաղալա չէ ստացվում, սորոսականները, ովքեր ում ջանքերի շնորհիվ 10 տարի առաջ, 9 տարի առաջ ապակրեականացվեց վիրավորանքը, զրպարտությունը, հատուկ նրա համար, որպեսի Վարդգես Գասպարին կարողանա իր բերանը ամենտեղ բացի ու վիրավորի ոստիկաններին ու ոչ մի պատասխանատվություն չկրի, այսօր նույն սորոսականները նեղված են, այս վարչապետի բառը կօգտագործեմ, վնգստում են իմ հարվածներից, որոնք որ ամբողջովին տեղավորվում են օրենսդրության մեջ եւ իրանց մեթոդաբանության մեջ են, իշխանություն սորոսական կապերից վերադառնանք հարցին, ուրեմն առաջին հերթին Տիկին Լալիսա Մինասյանը իր բոլոր ելույթներում շեշտադրում է, որ եթե չլիներ Սորոսի գրասենյակի գործունեությունը Հայաստանում, ապա որևէ հեղափոխություն տեղի չէր կարող ունենալ, որ իրանք տասնյակ տարիներ շարունակ աշխատել են, ես իմ կողմից կարող եմ ավելացնել, քանդել են, փշրել են այս պետականությունը, մինչև որ արդեն Նիկոլ Փաշինյանը որպես քաղաքական առաջնորդ վերցել է այդ ջահը, տարել է այս, նորից ցիտեմ բառը ասեմ, հեծնել է այդ դժգոհության ալիքը, այդ արհեստական կերպով առաջացած, ստեղծված, պարարտացված այդ դժգոհության ալիքը, որը սորոսական արդյունքում, սորոսականները իշխանության մեջ փայատեր են, եկեք անկեղծ լինեմ ես ձեր եթերում, սորոսականները իշխանության մեջ փայատեր են, մեծ փայատեր, բավական խոշոր փայատեր են, Նիկոլ Փաշինյանի բուն թիմը պարտվում է սորոսականներին երկու կետով, հա, առաջինը, որ Նիկոլ Փաշինյանի թիմը չունի իրավորակարգը
իշխանության ներսում։ Սորոսականները ունեն։ Սորոսականները ունեն իրենց օրակարգը եւ այդ օրակարգը տարբեր բոլոր աշխարհի տարբեր երկրներում նույն օրակարգն է։ Դա պետության զավթման հայտարարություն, քաղաքական գնահատական նախկին տարիներին ըստ այդ պետության զավթման նպատակը որն է, ասեմ ձեզ, ինչ են իրանք փրփրակալած վերանով գոռում պետության զավթում։ Ինչ են իրանք անընդհատ ցանկանում, որպեսզի նախկին բոլոր նախագահները, ղեկավարները անպայման ինչ-որ գործերի, քրեական գործերով անցնեն եւ այլն։ Բան նրանն է, որ նրանք ցանկանում են, նրանց նպատակը Սորոսականների, Ջորջ Սորոսի, միլիարդատեր Ջորջ Սորոսի նպատակը, որը նա իրականացնում է իր վարձկանների միջոցով մեր երկրում, պետության զավթման անվան տակ, այսպես ասեմ, զրոյացնելն է բոլոր այն պետական պայմանագրերը, որոնք այս վերջին 10 տարի եւ ավել ժամանակահատվածում մեր երկիրը կնքել է։ Այսինքն, եթե պետությունը զավթված է եղել, ապա առ ոչինչ չա ճանաչվում, օրինակ ցանկացած հայ-ռուսական, այսպես ասեմ, պայմանագիր, որտեւ այդ պայմանագիրը կնքողը ոչտված չի եղել պետության ըստ ծորոսականին, ոչտված չի եղել պետության անունից պայմանագիր կնքելու լիազորություններով։ Եթե մենք ֆիքսում ենք, որ պետությունը զավթված է եղել, իսկ այդ պետության զավթումը կիրառվել է Վրաստանում, պետության զավթումը կիրառվել է Ուկրաինայում, մենք գիտենք, հա, Ուկրաինայում մոտ 20,000 հոգի մարդ այդ դրա արդյունքում, այդ թեզի արդյունքում զոհվեց, Ուկրաինան տարածքային կորուստներ ունեցավ, նույն Վրաստանում տեղի ունեցավ, ամռանը հիշում եք, ինչպեսի մեծ սադրանք տեղի ունեցավ, որը կարող էր արդեն հասնել բազմաթիվ մեծ զոհերի եւ այլն եւ այլն, որը լավ տակածվում էր մեր տեղի նաեւ սորոսականների կողմից, լավ լուրջ մասնակցություն էր այո ապահովում մեր տեղի սորոսականները Վրաստանի դեպքերին։ Սա նպատակ, այդ օրակարգը ունի Սորոսը։ Բայց անցումային արդարադատությունը Սորոսի օրակարգն է։ Ջորջ Սորոսի ինչին է պետք։ Օրակարգն եմ ասում, անցումային արդարադատությունը Սորոսի օրակարգն է։ Այդ նպատակով իրանք դժգոհ լինելով, Տիկին Լարիսյան դժգոհ լինելով Արտակ Զեյնալյանի ցիտումը բառացի եմ ասում, անցումային արդարադատության նուղված աշխատանքների տեմպից ինքը հասավ նրան, որ փոխեց Ռուստամ Բադասյանով։ Ռուստամ Բադասյանը լինելով երիտասարդ եւ իրավապահամակարգում նման մարդկանց ասում ենք ինիցիատիվնիկ, այնպես ենք ասում, մարդ, որը որ կարես ասեք ինչ անեմ, ում վրա գործ տամ, ում վրա մի բան գրեմ, բան, այս տիպի, այս տիպի կերպարի մարդ, ով որ միչեւ հիմա չի կարողացել հոդաբաշխ բացատրի, թե ոնց եղավ, որ ինքը սկոլիոզով 30 աստիճանի սկոլիոզով ազատվեց բանակից, բայց այդպես էլ նա հրաժարվում է նեյրով իրաբուժ, օրինակ Մարինա Խաչատրյանին առաջարկից, որ գնան միասին ստուգեն, թո բոլորը տեսնեն, որ դա արդար է։ Այդ մարդը հիմա ավելի տեմպ է, փորձում է տեմպ տալ։ Եվ որին ծափարում է Եվրոպան, պարոն Մալյան։ Չի ասի ծափարում է Եվրոպան, նախ սկսեմ նրանից, որ հենց Սորոսի օրակարգը, Ագնեսա ջան, այդտեղ ենք մենք գալիս, ինքը չի լոկալ չի, հայկական չի։ Սորոսը ունի իր գործակալական ցանցում, ինձ որում շատ ավելի ազդեցիկ աշխարհի տարբեր երկրներում։ Ես դες ասեմ, այնպես չի, որ հայկական գործակալական ցանցը ամենաուժեղն է։ Հայկական գործակալական ցանցի դեմ դուրս եկավ վետո շարժում ու ամբողջությամբ ջախջախեց այդ ցանցին։ Այդ ցանցը այլևս վարկաբեկված, այդ մարդիկ այլևս ամենաստորին մարդիկ են Հայաստանում։ Հիմա բոլոր ով չգիտեր, իմացավ, բոլոր արդեն թքում մրում են այդ մարդկանց որպես հայրենիքի դավաճաններ։ Սորոսի գերասենյակի հետ առնչություն ունեցող մարդկանց։ Իհարկե, այդքան այդպես չէր լինի, եթե ցանցը լիներ ավելի ուժեղ, քան ասենք օրինակ ոնց որ Վրաստանում է, հա, Սորոսը աշխարհի 39 երկրներում ունի 46 գրասենյակներ։ Հավատացեք, Հայաստանի գրասենյակը ամենահզորը չի։ Դուք նաև հայտարարել եք, որ նեղություն եմ խնդրում, Սորոսի հայկական գրասենյակը թաթախված է կոռուպցիայի մեջ։ Այո։ Գուցե պատճառը դա է, որ ձեր նկարագրածով այդքան ուժեղ չէ։ Գիտեք, ինչպես օրինակ Վրաստանում գործող։ Իմ ձեռքի տակ եղած փաստերը ինձ թույլ են տալիս ենթադրել, որ Սորոսի գրասենյակի այն ինչ որ կա, որ մենք տեսնում ենք այդ պետականականդ բանակի դեմ իրանց ուղված աշխատանքը, ոստիկանության դեմ, պետությունը քանդել, եկեղեցուն վարկաբեկել, բան, այս ինչ որ կա, որ ինչի մասին անընդհատ խոսել ենք ու տեսնում ենք մակերեսին կա, բացի դրանից նաև ունի նաև ուրիշ գործառույթ Հայաստանում։ Ես ենթադրում եմ, որ այն փաստաթղթերը ամեն դեպքում, որը իմ ձեռքի տակ են, որոնք իմ ձեռքի տակ են,
դա 100 էջանոց ներքին փաստաթուղթա, Սորոսի գրասենյակի ներքին փաստաթուղթա, հիմա շատ չեմ տարածվի դրա մասին, Տիկին Լարեսյան շատ լավ գիտի ինչ փաստաթուղթի մասին է խոսքը, ինձ հիմք են տալիս ենթադրել, որ Սորոսի հայկական գրասենյակը զբաղվում է նաև բացի այդ գործունեությունից փողերի լվացմամբ դրսից. Ես հիմա չեմ դիմի իրավապահ համակարգին, որտեղ հիմա իրանք իշխանության են, իրանք ես տեսնում եմ, որ Դավիթ Սանասարյանի գործն են ջրում, ես տեսնում եմ, որ այդ երեխային Դավիթ Սանասարյանը վրա երթի ենթարկեց ու հելը որ չեմ տեսնում դրա պատասխանատվությունը, ես տեսնում եմ, որ իրանք պետություն են պետության ներսում, որ պայն իրանք կզրկվեն իշխանության լծակներից, այդ վարկյանին, այդ փաստաթղթերի թղթապանակը ամբողջությամբ կհայտնվի դատախազի սեղանին։ Ես խոստանում եմ ձեր եթերից, որ այդ մարդիկ անպայման ցուցմունք են տալի դատախազը Սորոսական չի, ինչի՞ չեք վստահում։ Սորոսակը դատախազը Սորոսական է, թե Սորոսական չի, անկեղծ ասած չեմ կարող ես հիմա դրա գնահատականը տալ, բայց Սորոսականները կրկնում եմ, հիմա իշխանական լծակների են տիրապետում։ Ես չեմ կարծում, որ մեր դատախազը այն անձնա, այսօրվա մեր գործող դատախազը այն անձնավորությունն է, որ ինքը ծանրությունը իրա վրա կարող է վերցնի ու մինչև վերջ տանի այդ գործը։ Ես կարծում եմ, ինչ որ մի փուլում կարող է ճնշումների ենթարկվի, ես դա տեսնում եմ արդեն Սանասարյան Դավիթի գործի շրջանակներում, ես դա տեսնում եմ Սորոսի ծռերի դրսում հայտնվելու, նաև այդ գործունեության այդ մասով, ես տարբեր բաներ եմ տեսնում ու ինձ դա ամենևին չի տրամադրում, որպեսի ես այդ թղթապանակը ներկայացնեմ, դա անպայման ներկայացնելու եմ, պարտադիր։ Այդ թղթապանակը, եկեք միած սենց բան ասեմ, այդ թղթապանակը վաղը հենց ներկայացնեմ ձեր եթերում, եթե այստեղ կգա Տիկին Լարիսան, եթե դու կարողանում եք որպես լրատվամ, որևէ լրատվամիջոց կհրավիրի Տիկին Լարիսային իրա եթեր, առանց վիրավորելու, առանց որոցե վատ բառ ասելու, ընդամենը կբացեմ այդ թղթապանակը ու կընթերցեմ այդ լրատվամիջոցի եթերից Տիկին Լարիսայի ներկայությամբ։ Ես պաշտոնապես հայտարարում եմ, որ մենք պատրաստ ենք կազմակերպել այդ բանավեճը։ Դուք այդ Տիկին Լարիսային հայտարարեք, որտեղ 6 ամիսի ես անդդ պահանջում եմ, ինքը փախտում գնում պահկվում է ուրիշ Սորոսական լրատվամիջոցներում, մենախոսում, ինքը իրան ծափահարում գնում է։ Եթե ինքը կգա բանավեճի, ես ձեր լրատվամիջոցի, ձեր հեռուստատեսության եթերից խոստանում եմ, որ որևէ վիրավորանք, որևէ վատ բար, որևէ դուքից բացի ուրիշ ոչ մի արտահայտություն ես նկատմամբ չի լինի, ես իր ներկայությամբ, իր աչքերի մեջ նայելով կներկայացնեմ մի քանի փաստեր ու սուսուփուս կհեռանամ եթերից, դա նույնիսկ եթե ինձ վիրավորի չեմ պատասխանի, սա ես ձեզ խոստանում եմ։ Շատ լավ, պարոն Մալյան, տեսեք, դուք ասում եք, որ տարիներ շարունակ Սորոսի գրասենյակը խփել է բանակին, խփել է ոստիկանությանը, խփել է եկեղեցուն, մեծ հաշվով քայքայել է մեր պետությունը և պետության հիմքերը։ Իրենք պնդում են, որ Սորոսի գրասենյակի շնորհիվը, առանց անուններ հնչեցնելու, որ Սորոսի գրասենյակի շնորհիվը, որ երկրում հաստատվել է ժողովրդավարություն, որ երկրում կա խոսքի ազատություն, որ մարդիկ իրենց ազատ են զգում, եւ այլն, եւ այլն, եւ այլն, եւ ըստ էության Սորոսն էլ մեծ հաշվով մի բարի պապիկ է, որը լավ գործեր է անում այս երկրում, եւ դա չի արժանանում հաստորեն գնահատականին։ Խնդրեմ, խոսքի ազատությունից ես նշեցի, որ ազգային ժողովի սորոսական падգամավորները, մարդիկ ովքեր վարձատրվել եւ վարձատրվում են, մինչև հիմա վարձատրվում են, Գայանե Աբրահամյանի մասին է խոսքը, Սորոսի գրասենյակի կողմից, կստեղ հարց առաջանում, մեր պատգամավորը ֆինանսավորվում է դրսից, սա հասկանում եք, էդ ինչ է, դա իր ընտրությունից առաջ արդեն գումար է ստացել, այդ գումարը մինչև հիմա ծախսում է, նա ում աշխատողն է, Սորոսի թե Հայաստանի Հանրապետության, Սորոսական պատգամավորները նախաձեռնել են, ուշադիր, հավաք, օրենս դրական նախաձեռնությամբ են հանդես եկել սահմանափակելու խոսքի ազատություն, հասկանում եք, դա ձեր պատասխանը, որ իրանք վաբշե որևիցե ձև ընդհանրապես կապ չունեն խոսքի ազատության հետ։ Սորոսի, Ջորջ Սորոսի գործունեությունը ամբողջ աշխարհում որևէ կապ չունի ժողովրդավարության հետ, որևէ առնչություն չունի ժողովրդավարություն բարի հետ, որևէ երկրի օրինակ չկա, որտեղ Ջորջ Սորոսը գործունեություն է ծավալել ու այդ երկրում իր գործավալած գործունեության արդյունքում չեն եղել բախումներ, արյունահեղություն, քաղաքացիական, այսպես ասեմ, տարբեր խմբերի բաժանումներ ու բախումներ, հասարակական անվստահություն, անվստահություն պետական ինստիտուտների նկատմամբ, պատերազմներ, տարածքների կորուստներ, արյուն, շատ արյուն, բայց ոչ սորոսականների արյունը։
սորոսականները սիրում են, որ հեղվում է ուրիշի երեխաների արունը։ Եթե նկատել եք, նաև Հայաստանի օրինակով եմ ասում, բոլոր այն միտինգների ցույցերի ժամանակ, երբ որ բախումներ են լինում, լինում են ընդհանրենք վիրավորներ եւ այլն, որովե սորոսականը քերծված չի ստանում։ Միշտ մահանում են, չգիտեմ, նույն մարտի 1-ը եկեք դիտարկենք հիմա, կա որևէ սորոսական զոհ, կա որևէ սորոսական վիրավոր։ Սորոսականները գալիս են այսպես շիրա են տալի, այսպես ժողովրդական բառով ասած, մարդկանց հանում են իրար դեմ ու իրանք կողքից քաշված մի կողմ նայում են, թե ոնց են սովորական անմեղ քաղաքացիները իրանց ազդեցության տակ ընկած իրար տալի սպանում։ Մարտի 1-ի մեջ էլ, այսինքն Սորոսի գրասենյակի դերը կա։ Ժամանակը կգա, ես այդ թեմայով նաև մի քանի բացահայտումներ եմ նաև կանեմ։ Այս պահին ժամանակը չի։ Կգա ժամանակը, այո, ոչ միայն մարտի 1, իսկ եկեք ավելի հետ գնանք։ Հոկտեմբերի 27 ժամանակը կգա, այդ թեմաներով բացահայտումներ կլինեն, ես դա խոստանում եմ։ Լավ, հետաքրքիր բացահայտումներ կլինեն, ապշեցնող բացահայտումներ կլինեն։ Հիմա ֆիքս են, սորոսականները սիրում են արյուն, սորոսականները կապ չունեն ժողովրդավարության հետ, սորոսականները կապ չունեն խոսքի ազատության հետ, խոսքի ազատությունը իրանց համար Վարդգես Գասպարիի գորգորոսներն են, հայհոյանքներն են, այդ վիրավորանքներն են, դա է խոսքի ազատությունը։ Այերբ որ ես հիմա ձեր եթերից խոսում եմ, դա իրանք ամեն ինչ ուզում են անում, որպեսզի դա փակ են, սահմանափակ են իմ խոսքի ազատությունը։ Շուրջ 6 ամիս է իմ խոսքի ազատությունը սահմանափակելու մասով 10-ից ավել քրեական գործ հարուցելու դիմում է ստացվել Սորոսականների կողմից եւ ընդ որում այդ թվում նաեւ Սորոսի մայր գրասենյակի կողմից։ Ի վերջո, ո՞րն է նպատակը այդ հարուստ պապիկի, Ջորջ Սորոսի նպատակը։ Հայաստան իր ինչին է պետք քայքայել Հայաստանի Հանրապետությունը, ինչի՞։ Ինքա բոլոր երկրներում ունի իր նույն գործիքակազմը։ Որևիցե կերպով Հայաստանի ներսում տեղի ունեցող իրավորակարգը, ասենք, չի տարբերվում Ուկրաինայից։ Ինչ է շահում դրանից։ Օրինակ, Ստամբուլյան կոնվենցիան դա Սորոսի օրակարգն է։ Դա Ջորջ Սորոսի օրակարգն է Հայաստանում։ Ինքը ֆինանսիստ է, ընդ որում հանճարեղ ֆինանսիստ է, եկեք ես սենց ասեմ, նա հանճարեղ ֆինանսիստ է, նա իր ունեցվածքը կուտակել է հենց այդ բախումների, ճգնաժամերի, արյունների այդ ամեն ինչի արդյունքում։ Ինչպես։ Դեմա ես հետ եմ երկար Ագնեսա ջան, ստեղ մեխանիզմը, եթե կարելի է, ո՞նց է աշխատում մեխանիզմը։ Նայեք, մեխանիզմը նայեք, ինքը կարողացել է ասենք ցնցումների հասցնել, օրինակ 90-ականերին Լոնդոնի բորսան, որտեղ մի օրում աշխատել է 1 միլիարդ ֆունտ ստերլինգ, այդ բորսայի ցնցումների արդյունքում ունեզրկվել են լիքը մարդիկ, փողոց են շպրտվել լիքը մարդիկ, ասենք տաներից զրկվել են եւ այլն, որ բայց դրա արդյունքում Ջորջ Սորոսը ստացել է 1 միլիարդ դոլար, 14 տարեկանից ինքը գնացել է, լինելով ազգությամբ հրեա եւ բնակվելով Հունգարիայում, ինքն է իր կենսագրությամբ շփոթում գնացել է այդ աղքատերյաների թաղամասում, հարկերն է հավաքել այդ իր իսկ ազգակիցներից։ Ու երբ որ իրան հարցնում են, ասում են, դուք բարոյականության այդ խնդրի չունեք, ասում ա ոչ, բարոյականություն տենց բան չկա, ես էլ եթե չանեի, ուրիշը կաներ։ Ինքդ այդ կրեդիտով աշխարժում, եթե ես չանեմ այս տականկությունը, մեկը ուրիշը կկանի, հենա ես կանեմ։ Եկեք չխորանանք հենց Ջորջ Սորոսի կենսագրության մեջ, եթե ցանկանում եք մի օր առանձին բան կանեմ։ Չէ, խնդրում եմ, պատասխանեք իմ ուղի հարցին։ Դե՞տ էի պատասխանում, դուք վերադարձաք։ Ջորջ Սորոսի ինչին է պետք Հայաստանի Հանրապետություն, ահա, պետ մեր պետության հիմքերը քայքայել։ Եթե հիմա քուլտա կպատասխանեն, եթե նորից չանդադարնա։ Չնայած արդեն պատասխանը ուժեղ է։ Հարցեր չտակ նորից Ջորջ Սորոսի կենսագրությունից, եթե նորից սկսեմ պատասխանել։ Ուրեմն Ջորջ Սորոսի համար Հայաստանի Հանրապետությունը չի տարբերվում որևէ այլ երկրից։ Ավելին ասեմ, կարևորության աստիճանով բավական ցածր է Հայաստանի Հանրապետությունը նույն Ուկրաինայից կամ թեկուզ նույն Վրաստանից։ Ձեզ ասեմ, տարածաշրջաններում գոյություն ունեն, այսպես ասած, իգրոք խաղացող երկրներ։ Բելարուսա, ռուսա-ուկրաինական այդ տարածաշրջանում Ուկրաինան է այդ իգրոք երկիրը։ Մեր հարավ-կովկասյան տարածաշրջանում այդ խաղացող երկիրը Վրաստանն է։ Մենք, ասենց ասեմ, եկեք մի քիչ ամպերից իջացնեմ մեզ, հա, մենք նես չի, որ ինչ-որ շատ լուրջ կարևորություն ենք ներկայացնում Սորոսի համար։ Ու Սորոսը այն փողերը, ինչը ծախսեց Վրաստանում, դրա իսկի կեսը չի ծախսել Հայաստանում, ասենց պարզ ես ասեմ։ Սորոսի համար Հայաստանի Հանրապետությունը եւս մի երկիր է, որը նա փորձում է, այսպես ասեմ, կրվացնել Ռուսաստանի Դաշնության հետ։ Այսինքն ի վերջո ստանալ Ռուսաստանի Դաշնության հետ վատ հարաբերություններ ունեցող եւս մի երկիր։
Եկեք սենց ասեմ ձեզ։ Արդյոք մեզ պետքա վատ հարաբերություններ Ռուսաստանի հետ։ Ես կարծում եմ որպես քաղաքացի, որ Հայաստանի Հանրապետությունը շփտի վատ հարաբերություններ ունենա նույնիսկ Կուալա Լումպուրի հետ։ Նույնիսկ չգիտեմ բանի հետ, Մոնղոլիայի հետ։ Մենք պետքա բոլոր երկրների պետությունների հետ ունենանք լավ հարաբերություններ, սա որպես քաղաքացի ցանկությունն է։ Եվ կանխավարկած այսպեսին պետքա լինի մեր արտաքին քաղաքականության, սա եւս եմ կարծում, հա, իմ կարծիքն է, որպես քաղաքացի։ Բայց ու մենք պատկացեք ունենք մի հատ սիրուն բարի պապիկ միլիարդատեր, որ ապրում է Միացյալ Նահանգներում, ազգությամբ հրեա, ու ինքս էլ փող է տալի տարբեր մարդկանց, ովքեր ոնց միջոցով նույն պապիկը փորձում է մեր երկիրը կռվացնի Ռուսաստանի Դաշնության հետ։ Ինք իր նպատակը հնարավորինս շատ երկրներ կռվացնել Ռուսաստանի Դաշնության հետ։ Ինքը տեղ ունի իր բիզնես շահերը։ Հավատացեք, որևէ, այսպես ասեմ, բարեգործական չոր բա տենց միսիոներական գործունեություն այստեղ չկա, այստեղ կա 4 հաշվարկ, 4 բիզնես։ Հավատացեք ինձ, Իլհամ Ալիևը մեծ հաճույքով կտրամադրեր այն 50 միլիոն դոլարը, որը որ միջը 20 տարում ծախսել է Սորոսի գրասենյակ Հայաստանում, որպեսզի ստանար այսպեսի վիճակ, որպեսզի Հայաստանում քաղաքացին խլի ոստիկանի զենքը ու կրակի եւ ոստիկանին, որպեսզի բանակում տիրի տոտալ անվստահության մթնոլորտ միմյանց նկատմամբ, որպեսզի զինվորը չենթարկվի հրամանատարին ինչ-որ տարբեր կոնվենցիաներով բանանելով, սպառնալով քթիտակ այդ հրամանատարի։ Այսպեսի բարյազուրկ, այսպեսի դեմորալիզացված վիճակի համար վստահ եմ, Իլհամ Ալիևը կտար ոչ միայն 50-100, 200 միլիոն դոլար սիրով կտրամադրեր։ Մնացած հետևությունները թողում եմ ձեզ, նաև նշեմ, որ Ալիևի հետ բազմաթիվ հանդիպումներ ա ունեցել Ջորջ Սորոսը, միշտ Սորոսականները, դե իրենք ստախոսներ են հիմնականում, հա, բերում են, որ ինչի համար Ալիևը ախր ընդդեղ Ադրբեջանում փակել են Սորոսի գրասենյակը, նույնիսկ փակելուց հետո Ժնևում հանդիպել են իր այդ Ալիևն ու Սորոսը։ Այսինքն, պատկերացեք ինչքան կեղծ է այդ փակման պատմությունը, հա, Ադրբեջանի։ Այսինքն, կոպիտ ասած, Ալիևին, Ալիևը կարողացել է հասնել նրան, որ Ադրբեջանում այդ դեմորալիզացիան չլինի իր երկրում, այլ լինի իր թշնամի երկրում, Հայաստանում։ Հիմա եթե թույլ տաք վանդալիզմին, հա, երկու բառով անդրադառնա։ Այո։ Սա շատ մի զվարճալի պատմություն է, իմ վրա փորձում են դնել վանդալիզմի հոդված, որովհետև ես Սորոսի գրասենյակի դիմաց նկարել եմ Սորոսի պատկերը տրաֆալետով, Սորոսի նկարն եմ նկարել եւ գրել եմ Սորոսի վաստակներ։ Վանդալիզմի հոդվածի մեջ նշվում է, որ պետքա մարդը անպարկեշտ պատկերներ նկարի հատակին, կամ անպարկեշտ հայհոյանք պարունակող այդպես արտահայտություններ գրի։ Դե դա անպարկեշտ չի, բա։ Ինչը Սորոսի վաստակները, դա պետքա հայհոյանք լինի։ Հիմա Սորոսի ամբողջ գրասենյակը, Ագնեսա ջան, զբաղված է ապացուցելով, թղթաբանությամբ ապացուցելով, որ Սորոսի վաստակների արտահայտությունը դա սերրական բնույթի հայհոյանքը։ Իրանք ասում են, որ դա, ես չեմ ուզում այդ հայհոյանքը կրկնեմ, բայց այդ դիմումի մեջ հայհոյանքա գրած Սորոսի վաստակները, ասենց ասեմ, եղմ ասած, անբարոյականի վաստակների պես հայհոյանքա, այդ իրանց դիմումի մեջ է գրած։ Ինձ այդ սանկցիայով նույնիսկ կալանք ա սպառնում, ինչին ես պատրաստ եմ, ինչի շատ սիրով նույնիսկ, որովհետև այդ կալանքից ես դուրս կգամ, բայց ես արդեն օֆիցիալ կունենամ այն թուղթը պետության կողմից տրամադրված, որ Սորոսի վաստակը դա սերրական բնույթի հայհոյանք է, իսկ Սորոսի պատկերը դա անպարկեշտ պատկեր է։ Անպարկեշտ պատկեր դա նշանակում է սերրական օրգանների պատկերները, դա է վանդալիզմի հոդվածը։ Ես սիրով կաջակցեմ այդ քննությանը ամեն ինչով, որպեսզի բացահայտվի անպայման իմ մեղքը, ապացուցվի պարտադիր կերպով, եւ ես պատասխանատվություն կրեմ օրենքի առաջ եւ ունենամ այդ թուղթը, որը կհրապարակեմ անպայման, որպեսզի բոլորը տեսնեն, որ Սորոսի վաստակ լինելը այլևս դա հավասարացված է օֆիցիալ թղթով անբարոյականի վաստակ հասկացողությանը։ Պատրաստ եք նստել, այսինքն։ Սիրով։ Հիմա գիտեք, նույնիսկ անհարմար եմ զգում, որ ազատության մեջ եմ, անկեղծ ասած, որտեղ այնքան նորմալ մարդիկ կան, որոնք ազատության մեջ չեն, ես արդեն մի տեսակ մարդկանց, որ փողոցում հանդիպում եմ, գլուխս կախում եմ, որ ազատության մեջ չեմ, փորձում եմ բացատրեմ, որ
դա ժամանակավոր է, ես էլ ինչ որ մի օր անպայման կազատազրկվեմ։ Ահա, շատ լավ։ Ստամբուլյան կոնվենցիան ինչու է պետք վավերացնել։ Ստամբուլյան կոնվենցիան, եկեք միաց հիշենք, սուտը, կեղծիկը, դա սորոսականների սիրած գործիքն է։ Ընդամենը 2 ամիս առաջ Լուսի Քոչարյանը սկսեց հրապարակել բռնաբարության, չակերտավոր բռնաբարության նամակներ, հա։ Դա ծաղր էր իրական բռնության զոհերի նկատմամբ։ Հասկանում եք, այդ կեղծիքը, այդ սուտը ծաղր էր իրական բռնության զոհերի նկատմամբ։ Կեղծիք էր դա թե ոչ։ Այո, դա կեղծիք էր, եւ այդ կեղծիքը, որ դա կեղծիք էր, սուտ էր, հաստատվել է ոստիկանության պաշտոնական հաղորդագրությամբ։ Ոստիկանությունը որևէ փաստական ապացույց չլինելու պատճառաբանությամբ հրաժարվել է 200 բռնաբարության նամակներից որևէ մեկով քրեական գործ հարուցել։ Հասկանում եք, դա շատ մա 200-ն է սուտ են։ Հիմա եթե մի բանի քարոզ դուք սկսել եք ստով ու կեղծիկով, իրենք հասկանան, այդ բանը կարա լավ լինի, թե չէ։ Շարունակում եմ ստի կեղծիկի թեման։ Երբ որ ես մեղադրում եմ այդ բռնաբարության նամակները, երբ որ սկսում է ի հայտ գալ, մարդիկ սկսում են հուզվել, մարդիկ իրոք նորմալ լուրջ մարդիկ իմ ընկերների մեջ ասում են, վայ, ես ինչ ավա եւ այլն, կողնե դուք շատ նորմալ է, նորմալ ռեակցիա, բայց ոչ ես։ Ես դա հասկանում եմ, որ Ստամբուլյան կոնվենցիայի, այսպես ասած, ծրցամն են տալիս։ Ժողովրդական հուզումներ են սուզում ստանալ, որպեսզի այդ հուզված ֆոնի վրա բոլորը տենց կներեք ոչխարների նման, բեսենց մայելով գնան այդ կոնվենցիան վավերացնելու։ Ես դա հրապարակում եմ, ինչ է տեղ ունենում։ Հանրային հերոստանգերությամբ Լուսի Քոչարյանը հայտարարումա, որ վա ինչ եք ասում, ինքը ընդհանրապես Ստամբուլյան կոնվենցիա բառակապակցությունը առաջին անգամ լսում, ինքը չի գիտի, դա ի՞նչ է, ուղղակի ինչ որ տենց բռնաբարվածների այսպես բում էր, դուք բոլորը որոշեցին այդ բռնության ձայնը հեշթեգով բան անեն, տենց նամակներ կերծ ուղարկեն իրան։ Ընդամենը 2 ամիս անց, այսինքն 3 չի առաջորդը, նույն Լուսի Քոչարյանը Ստամբուլյան կոնվենցիայի մասին, այն կոնվենցիային, որին ինքը ընդհանրապես տեղյակ չէր եւ չգիտեր, բան անում, քննարկում է կազմակերպում։ Այսինքն ստացվում է, որ կրկին Մալյանը ճիշտ էր, երբ որ 2 ամիս առաջ ասում էր, որ Լուսի Քոչարյանը վարձու կոնկրետ փողի դիմաց իրականացնում է հակակարոշչություն մեր երկրի ներսում, փորձում է ապացուցի, որ մեր երկրի ներսում բռնությունը դա նորմատիվ է, որ տղամարդիկ փողոց են դուրս գալի, մտածում են ով ու ինչ որտե բռնի բռնաբարի։ Ինչա պետք է կոնվենցիան վավերացնեն։ Ինչ կարող է տալ։ Միլիոն հատ բան կարամ ասեմ, կարճ ասում եմ, ոնստում կարճ, որտեվ այդ կոնվենցիայի մասով շատ մեծ բան ենք սկսելու մենք հեսա։ Քարոշչական մեծ արշավ ենք սկսելու։ Ապաստարաններ են կարճ։ Եկեք կարճ ասեմ ձեզ, կարճ ասեմ ձեզ, կարճ ասեմ ձեզ, կեսաբանական սերի փոխարեն արսա առաջի փաստաթուղթն, որտեղ մեր պետության ներսում գործող, որտեղ սոցիալական սերնա լինելու։ Սա նշանակում է, որ կին եւ տղամարդ հասկացողությունները, որոնք որ ի ցնե կենսաբանորեն կան, փոխանվում են այն հասկացողությունները, ոնց որ մարդը զգում, այսինքն եթե տղամարդը իրան որպես կին ազգում, ինքը սկսում է օգտվել այդ կոնվենցիայի իրավունքներից։ Ինքը սորոսականների սահմանն է, մեթոդիկան, իրանք վերցնում են մի իրականում գոյություն ունեցող խնդիր, այդ խնդիրը ուրճացնում են, սարկում են մեծ խնդիր, այդ մեծ խնդրի առաջարկում են իրանց լուծումը, որի տակ արդեն թաքցնում են իրանց այդ ականները ընդհանրապես որևէ կապ չունեցող այդ խնդրի հետ։ Մենք այդ բացատրական աշխատանքը անպայման կտանենք, մենք ոչ մի բան չենք պատադրում, եթե մարդկանց դուր է գալիս այս վիճակը, երբ որ կուբացի տրանսգենդերները ձիաով վարակված Հայաստանում էսենց դիտարկում են Հայաստանը որպես ամենալավ տրանսգենդեր friendly, այսպես ասեմ, պետություն, այս կոնվենցիան ենթադրում է նաև ապաստարանների ստեղծում։ Ահա, բայց այդ ապաստարանները ովքեր են որ տալու, հա, դրանք ՀԿ-ներն են, որ ՀԿ-ները, Արտուր Սաքունցը, Դանիել Իոնիսյանը որոշելու է, թե որտեից որ երեխուն վերցնեն, որտեղ։ Եվ այլ ազգի տարբեր փաստորեն տրանսգենդերներ կարող են գալ մեր երկիր, բազմաթիվ։ Իսկ ինչի՞ մա չկա։ Բազմահազար փաստորեն, այս ապաստարանների ստեղծումից հետո վավերացում են, ասեմ ձեզ, այդ տրանսգենդերները, տրանսգենդերների բավական մեծ մասը ամբողջ աշխարհում, իսկ լուրջ մասը, ինքը ձիավ վարակակիր մարդիկ են, այստեղ լուրջ առողջապահական խնդիրներ է առաջ գալու, որը արդեն 14 ձիահ վարակակիր տրանսգենդերի Հայաստանում գտնվելու փաստի կապակցությամբ այդ խնդիրը արդեն լուրջ անհանգստություններ պատճառում է բոլորին։ Իսկ ձեզ մի բան ասեմ, եթե գեյը դա սեռական կողմնորոշում է, որի հետ կարելի է համաձայն լինել կամ չլինել, կամ չգիտեմ, ընկալել կամ չընկալել
ի վերջո 21-րդ դարն, ասենք, ամեն մարդու մուր իր գլուխ ինքը ինչ ուզում է թողնի։ Տրանսգենդեր ինքը սեր ոչ թե սեռական կողմնորոշում է հիմնականում առաջադեմ աշխարհում համարվում։ Այլ տրանսգենդերները են հիմնականում հարուստ գեյերի սպասարկող սեքս ինդուստրիայի աշխատողներն են։ Սա էլ է մեր ազգային ինքնության ըստերության վնաս հասնելու դրա շրջանակներում է Ստամբուլյան կոնվենցիա փաստորեն քայքայելու։ Ստամբուլյան կոնվենցիան այդ քայքայիչ գործիքակազմի մի բաղադրիչն է։ Եվ երկարաժամկետ հեռանկար է փաստորեն, սա ավելի շատ երկար։ Սա շատ կարևոր, միած շատ կարևոր բան ասեմ ձեր եթերից, քանի չեմ մոռացել։ Ինչի է Սորոսը հաղթում պետություններին, որովհետև Սորոսը ցանում է այսօր սերմեր, որոնք 10 տարի հետո պատուղ են տալու։ Իսկ պետությունը չարիքին արձագանքում ըստ առաջացման, այսինքն ինչ որ վատ բան է տեղի ունենում, ինքը այդ պահին պետությունը իներտ է շատ, տենց է արձագանքում։ Այս Սորոսը գտել է շատ հանճարեղ ձևով, իդեպ դա Պոպերի նաև շնորհքն է իր հոգևոր որ շատ հանճարեղ ձևով գտել է այդ լուծումը։ Ինքը այսօր ցանում է պատուղներ, որի չարիքը դու այսօր չես զգում։ Երբ որ այդ պատուղները, այդ սերմերը արդեն պատուղներ են տալիս, այդ չարիքի պատուղներ, արդեն ուշ է լինում այդ պատուղի դեմ պայքարել։ Այդ դեպքում, եթե արդեն ուշ է լինում, ինչի եք ասում, եւ վերադառնալով փաստորեն մեր զրույցի սկզբին, որ կրկեսին քիչ է մնացել։ Դե, դու ես շատ երկար կարամ այդ դեմ բացատրեմ։ Ուշ է լինում եւ ի՞նչ է լինում։ Լինում է իշխանապողություն։ Սորոսականները գալիս են իշխանության։ Սորոսը զավթում է պետություններ, ինչը մեր երկրում տեղի ունեցավ։ Իշխանության գալուց հետո հաջողվեց իրան ամբողջությամբ իրականացնել այդ իր ծրագիրը։ Այդ պտուղները օգնում են այդ չարիքի պտուղները, որպեսզի քայքայվի իշխանությունը գործող եւ իրան կան իշխանություն։ Լավ, կարող եմ ասել ոչ։ Ոչ։ Այո, ձեզ ասում եմ, ոչ, նրանց չհաջողվեց, նրանք արդեն ուշացան, որտեղ են հիմնական, այսպես ասեմ, անցումային արդարադրություն, մյուս, այդ դրանք սովորաբար արվում են հեղափոխության հենց հաջորդ օրը, երբ որ էйֆորիայի դոզան մեծա լինում քաղաքական դաշտում, երբ որ մարդիկ էйֆորիայի տակ են լինում, այդ ժամանակ ինչ կարում ես, սորոսականները ինչ կարողանում են, բրդում են։ Չհաջողվեց մեզ, Սորոսենց չհաջողվեց ստեղ այդ իրանց օրակարգը բրդել առաջ, առաջին հերթին տարբեր քաղաքական դիրքերում գտնվող, տարբեր քաղաքական բարիկադներում գտնվող հայրենասեր մարդկանց համախմբման շնորհիվ, այդ թվում նաև քաղաքացիական պայմանագիր կուսակցություն։ Տեսեք, առաջին անգամ ձեր եթերից սա ասում եմ։ Ես կարծում եմ, իգուցե նաև Նիկոլ Փաշինյանը, ենթադրում եմ, նաև հասկացավ, որ ինքը պատրաստ չի երկիրը տանի այտենց ֆուլ կորցանման, եւ ինչ որ հարցերում սկսեց դանդաղեցնել այդ Սորոսի օրակարգը։ Այդ ընթացքում առաջացան նոր խմբեր, խմբավորումներ, հանձինս վետոյի, ովքեր որ սկսեցին դրա հակառակ պրոցեսը։ Եվ հիմա Սորոսի գրասենյակը գտնվում է վարկաբեկված եւ խայտառակված վիճակում։ Հա, բայց վարկաբեկված է, բայց փաստ է, որ ինքը падգամավորներ ունի, ինքը ուժային Սորոսականները բացատրում են։ Այո, վարկաբեկված, իհարկե ունի այդ բոլորը, ձեր ասած, փոխնա, ավելի վտանգավոր բան ունի, ինքը ոչ միայն նախարարն է, այլ փոխնախարարներ ունի, որտեվ փոխնախարները ավելի ադմինիստրատիվ աշխատանքին են։ Նախարարները իրանք են երևացող մասն են, դրանց նկատմամբ բողոքալում, հեռանում են, բայց փոխնախարար, օրինակ իմ համար Արևիկ Անապիոսյանը շատ ավելի վտանգավոր կերպար է, շատ ավելի վտանգավոր եւ շատ ավելի մեծ վնաս է հասցնում մեր երկրին ու պետականությանը, քան Արայիկ Հարությունյանը, իր ղեկավարը։ Այսինքն փոխնախարար Արևիկ Անապիոսյանի տված վնասը մեր երկրին շատ ավելի մեծ է իմ գնահատմամբ։ Ինչով է վնաս տվել։ Դե, որը շատ բազմաթիվ ասպեկտներով կարող եմ ասել։ Նույն բոլոր այդ քննարկելի վիճելի խնդրահարույց, այսպես օրենսդրական նախաձեռնությունների կամ ասենք փոփոխությունների արմատում հիմնականում հենց Արևիկ Անապիոսյանն է։ Արևիկ Անապիոսյանը ամբողջությամբ ուղն ու ծուծով Սորոսական է։ Ինքը ունի մի աստված, դա Սորոսն է, Ջորջ Սորոսն է։ Ինքը ոչ մեկի չի բանանում։ Եվ հետո Արայք Հարությունյանները, նախարարները սովորաբար իրանք փոխարինվում, երբ որ ինչ-որ դժգոհություն ունեն, իրանք փոխարինվում են։ Փոխնախարարները երկար բարակ մնում են ու իրանք ադմինիստրատիվ աշխատանքը մեծ հաշվով շատ ավելի վնասակար է, քան քաղաքական աշխատանքը այս առումով։ Շատ լավ, հիմա ի՞նչ սցենար եք փաստորեն կանխատեսում մեր երկրի համար, երբ ասում եք, որ կրկեսը շուտով ավարտվելու է, որպես ամփոփում։ Կրկեսը շուտով ավարտվելու է, դա իմ կանխատեսումը։ Ինչ սցենար էլ, ինչ սցենար ասեմ ձեզ։ Ինչպես է ավարտվելու։ Ո՞տենց, մի հատ զարթնելու եք, տեսնելու եք, որ կրկեսը ավարտվել է։
ընդ որում այս թեզը արդեն այս միտքը արդեն կիսում են նաև մեր իշխանության ներսում կանգնած շատ ու շատ պաշտոնյաներ։ Հիմա վոլկների որս է սկսվելու դրես խոսքերից։ Չեմ կարծում, ընդ որում հիմա վոլկները ավելի շատ են, քան որսորդները, որտեվ կարող ընդհանրապես որսորդների որս են գահուկները։ Հասկացա, չեք ուզում փակագծերը բացել։ Կտեսնեք, ընթացիկ հետևեք, Ժորժ ջան, հետաքրքիր ֆիլմ է, պոպկորն վերցեք, կոկակոլան վերցեք, նստեք նայեք, հետաքրքիր վայելեք։ Չեք հրաժարվելու ձեր պայքարից։ Բացարձակապես, որևէ պարագայում չեմ հրաժարվելու իմ պայքարից։ Ես անկեղծ հուսով եմ, որ ինչ-որ փուլում տեղափոխվեմ նաև ազատազրկման վայր, որտեղ կավարտեմ իմ գիրքը, կկտրվեմ ես Facebook-ից, մի քիչ կհանգստանամ ավելի ես բանից լարված աշխատանքային ռեժիմից կհանգստացած, այսպես ուրախ զվարթ դուս կգամ ավելի ուրիշ Հայաստանում, նորմալ Հայաստանում։ Շնորհակալ եմ։ Այսօրին հյուրը վետո շարժման հիմնադիր Նարեկ Մալյանն էր, ամուր եղեք, հանդիպենք վաղը։